Ողջույն, երկրի եթերում հայ մայրիկ հեռուստացրագիրն է, թեև հակված եմ գտնել ու վայելել տարվա յուրաքանչյուր եղանակի գեղեցկությունը, բայց չեմ կարող թաքցնել ուրախությունս Գարնան Գալստյան կապակցությամբ։ Եվս մի քանի օր և Գարունը կգրավի իր դիրքերը։ Գարնան Գալուստը կտոնենք հաջորդ թողարկման ընթացքում, իսկ հիմա հակիրճ անդրադարձ հայ մայրիկի այս թողարկման բովանդակությանը։ Մեղր, օգտակար ու վտանգավոր, երբ ինչ սկզբունքով ու ինչ չափաբաժիններով երեխայի ծննդակարգ մեղրներ մուծել։ Անհաս երեխա, ինչի հետևանք է վաղաժամ ծննդաբերությունը, կպարզենք ծննդատանը։ Baby Hollywood, նրանք դեռ փոքրիկ են ու գաղափար անգամ չունեն, որ համարվում են ամենահայտնի երեխաներն աշխարում։ Մանկական հիվանդություններ շարքից հայ մայրիկն այս անգամ կանդրադառնա օբստրուկտիվ բրոնխիտին, պատրաստվում ենք քնելու, իսկ թե ինչպես պետք է պատրաստվել քնելու, կմանրամասնի հայ մայրիկը։ Սպորտային մանկիկ, թեմատիկ լուսանկարների շարք հայ մանուկների մասնակցությամբ։ Եթերում հայ մայրիկն է, ես հաճախ եմ խոսում այն մասին, որ մայրական կաթից ու կաթնային խառնուրդներից զատ ցանկացած սննդատեսակ պետք է ներվուծի փոքրիկի սննդակարգ որոշակի տարիքում հստակ սահմանված չափաբաժիններով։ Բավական է միայն մեկ զրույց մանկաբույժի հետ և ցանկացած մայրիկ կիմանա, թե այս կամ այն սննդատեսակը երբ և ինչպես պետք է տա իր փոքրիկին։ Ավաղ, այս ամենի կողքին 21-րդ դարում անգամ հանդիպում են այնպիսի մայրիկներ ու տատիկներ, ում անգրագիտության արդյունքում երեխաները տարատեսակ հիվանդություններ են ձեռք բերում, պատահում են նաև մահացության դեպքեր։ Այդ է պատճառը, որ հայ մայրիկի յուրաքանչյուր թողարկման ընթացքում ես հատ առ հատ ներկայացնում եմ սննդատեսակներ ու դրանց փոքրիկի սննդակարգ ներմուծման սկզբունքները։ Այսօր խոսում ենք մեղրի մասին։ Մինչև 3 տարեկան փոքրիկին արգելվում է մեղր տալ։ Մեղրում առկա կլոստրիդիում, բոտուլին ու մարեների սպորները կարող են առաջացնել սննդային թունավորման բարդ ձևերից մեկը՝ բոտուլիզմ։ Թունավորման ախտանիշներն իհայտ են գալիս մեղրն ուտելուց 8-ից 36 ժամերի ընթացքում։ Անհրաժեշտ է շտապ զանգահարել բժշկին, եթե նշված ժամանակահատվածում փոքրիկի մոտ նկատում եք հետևյալ վիճակները. թուլություն, ախորժակի կորուստ և փորկապություն։ 3 տարեկան երեխային օրական կարելի է 1 թեյի գտալ մեղր տալ, բայց ոչ 1 անգամից։ Բաժանեք այն 4 մասի ու տվեք օրվա տարբեր ժամանակահատվածներում։ Հիշեք նաև, որ մեղրը չի կարելի տալ երեխային որպես քաղցրավենիկ։ Մեղրը օգտագործեք որպես բնական քաղցրացուցիչ, ավելացնելով այն շիլաներին, կաթնաշորին և այլ սննդամթերքներին։ Մեղրը ասխաջուր է, այն շատ արագ է հագեցնում, ուստի ցանկալի է երեխային մեղր տալ հիմնական սննդի ընդունումից հետո։ Սպասված, հրաշք, լույս, նորածիններին տարբեր կերպ են անվանում, սակայն անգամ սպասված լուսավոր հրաշքը կարող է անհաս ծնվել։ Այս արտահայտությունը հաճախ ենք լսում, ուստի ես որոշեցի ավելի խորը փորել ու պարզել, թե ինչն է բերում վաղաժամ ծննդաբերության և թե որ նորածիններին կարելի է համարել անհաս ծնունդ։ Փոքրիկ ու անպաշտպան մարմին, թել հիշեցնող ոտքեր ու ձեռքեր, մի բուր գլուխ և կատվի մլավոց, կամ ինչպես մասնագետներն են ասում, անհաս նորածին։ Այս բարակապակցությունը միայն բավական է ծնողներին սարսափեցնելու համար, իսկ իրականում կարելի է միայն զրուցել մասնագետի հետ և ամեն ինչ իր տեղը կընկնի։ Այնուամենայնիվ վերադառնանք այդ վախեցնող արտահայտությանը, անհաս նորածին, իսկ որ նորածիններն իրավունք ունեն արժանանալու այս բնորոշմանը։ Վաղաժամ ծննդաբերություն հիմա համարվում է 22 շաբաթականից հղիության սկսած։ 22-ից մինչև 37 շաբաթվա ընթացքում ծնված նորածինները համարվում են անհաս։ Ըստ քաշի անհասները բաժանվում են 3 խմբի։ 2500 գրամից մինչև 1500 գրամ քաշ ունեցող նորածինները, դա մարմնի ցածր քաշող նորածիններն են։ 1500-ից մինչև 1000 գրամ քաշ ունեցողները կոչվում են շատ ցածր քաշ ունեցող անհաս նորածիններ, և 1000 գրամից ցածր նորածինները, դա էքստրեմալ ցածր քաշող նորածիններն են։ Մասնագետների կողմից անհաս նորածինների սահմանումը լսելուց կիլոգրամային տարանջատումը պարզելուց հետո ինձ մի բան հետաքրքրեց։ Միթե 2 կիլոգրամ 500 գրամի ցածր քաշով նորածիններն, ովքեր սակայն հղիության 37 շաբաթականից հետո են ծնվում, համարվում են անհաս նորածին։ Անհասի գնահատականը մենք տալիս ենք զուտ հղիության շաբաթներից ելնելով։
Մեր իրականության մեջ շտապող մարդկանց հարցնում են. 7 ամսականում ես ծնվել, կատակը կատակ, բայց շատ շատերին թվում է, որ վաղաժամ ծննդաբերության պատճառը միայն ապագա բալիկի շտապողականությունն է։ Իրականում վաղաժամ ծննդաբերության պատճառներն անհաշվելի են, այնուամենայնիվ առանձնացնենք ամենից հաճախ հանդիպողները։ Առաջին խումբը դա սոցիալ-տնտեսական պայմաններն են։ Առաջինը մասնագիտական վնասակար ազդեցություն, մոր, հոր, վնասակար ցեխում աշխատել, ինչ-որ թույնային նյութեր օգտագործելը և այլն։ Դրա մեջ մտնում է ոչ ցանկալի հղություն, նաև մոր ծխելը, ալկոհոլ և թմրամույն նյութեր օգտագործելը, որ շատ հաճախ բերում է վաղաժամ ծննդաբերության։ Հաջորդ մեծ խումբը այդ գործոնների սոցիալ-կենսաբանական ֆակտորներն են։ Մոր տարիքը 17 տարեկանից ցածր, պատանի հղիները և մեծահասակ առաջնացինները 35 տարեկանից բարձր, իրանց մոտ լինում է ավելի հաճախ վաղաժամ ծննդաբերություն։ Հղությանը նախորդող բազմաթիվ արհեստական ընդհատումներ, միշտ ծննդաբերությունը և բակտերիակրությունը մամաների մոտ շատ հաճախ հետազոտված չեն մինչև հղիանալը, հղիանում են բակտերիակրությունը բերման նրան, որ լինում է վաղաժամ ծննդաբերություն։ Հաջորդ պատճառների խումբը, որը բերում է վաղաժամ ծննդաբերության, դա կլինիկական գործոններն են։ Դրանց մեջ է մտնում մոր էքստրագենիտալ հիվանդությունները, ֆիզիկական և հոգեկան տրավմաները, օպերատիվ միջամտությունները հղիության ընթացքում և շատ տարածված միզասեռական հիվանդությունները հղիության ընթացքում։ Լսելով մասնագետին հասկանում ես, թե որքան բան է կախված մայրիկի կրթված, տեղեկացված և խելացի լինելուց։ Հղիությունից առաջ և դրա ընթացքում որոշ տարական գործողությունների օգնությամբ կարելի է կանխել վաղաժամ ծննդաբերությունը, իսկ եթե այն այլևս իրողություն է, ուրեմն մնում է անհանգստանալ նորածնի առողջության մասին, քանի որ այս պարագայում անհանգստությունը միանգամայն արդարացված է։ Առաջնահերթ խնդիրը հիմնականում անհասների մոտ դա շնչառական խանգարումներն են, թոքերի չզարգացության պատճառով։ Երկրորդ լուրջ խնդիրը, որ լինում է անհասների մոտ, դա ներփորոքային արնազեղումներն են, հնարավոր է հաճախակի լինեն, որը կապված չէ ծննդաբերական տրավմայի հետ, նրանք կարող են լինել իշեմիկ, հիպոքսիկ պատճառով։ Նորածինների մոտ շատ ավելի արտահայտված են լինում անհաս նորածինների մոտ դեղնուկներ, հիպերբիլիրուբինեմիա, որոնք լինում են և ֆիզիոլոգիական, և հիվանդության պատճառով։ Բիլիրուբինի մակարդակը ավելի ցածր պայմաններում ավելի բարդ խնդիրներ են իրանց մոտ առաջանում, քան հասունների հետ։ Լինում են շատ ավելի հաճախ պրոբլեմներ կապված ստամոք սաղեկային տրակտի հետ, ինֆեկցիայի ֆոնի վրա, դա նեկրոզիզացնող էնտերոկոլիտն է։ Անհասնորածները շատ ավելի վատ են կարգավորում իրանց մարմնի ջերմաստիճանը, դրա համար առաջնահերթ մենք պետք է ապահովենք ջերմային ռեժիմը։ Անհաս փոքրիկներից շատերը արգանդից դուրս դժվարությամբ են հարմարվում շրջակա միջավայրին, ուստի նրանց մայրիկներից պահանջվում է երբեմն նույնիսկ գերխնամք, որովհետև միայն մայրիկի գրկում նրան հպված են նորածիններն իրենց ապահով զգում։ Սեբաստիա ծննդատան մասնագետներն անհաս նորածիններին օգնելու համար երբեմն դիմում են մի շատ հետաքրքիր մեթոդի՝ խնամք կենգուրու եղանակով։ Այդ մեթոդը կիրառվում է այն անհասների մոտ, որոնց վիճակը բավականի կայուն է, ունեն որևիցե ծծողական ակտ, կարող են ծծել, և քաշը 1100 գրամից բարձր է։ Ավելի հաճախ կիրառվում է 1500-ից 1800 գրամ անհասների մոտ, քանի որ դա բերում է ջերմակայունությանը։ Բալիկին հագցնում են շապիկ բացվող արջևից, տագդիր, գլխարկ և գուլպաներ, մերկ մաշկով հպում են կրծքավանդակին, մամայի, բալիկի կրծքավանդակը և գլուխը պետք է հպվի մամայի կրծքին, գլուխը մի քիչ ետքցած և ծածկում և ամրապնդում են տաք շորերով։ Մաման կարող է անցկացնել այդ վիճակով ինչքան ուզում է, նստել, պարկել բալիկը հպված կրծքի, ջերմակայունությունը դեպքում անցնում է շատ լավ։ Անհաս երեխաների խնամքը տնային պայմաններում ավելի հեշտ կազմակերպելու համար մասնագետները փոքրիկին մայրիկի հետ ավելի երկար են պահում ծննդատանը, որպեսզի երեխան մի փոքր ամրանա և պատրաստ լինի մեծանալ ու զարգանալ։ Հայ մայրիկի նկարահանող խմբի առաջ ծննդատան դռները հյուրընկալ բացելու ու մասնագիտական խորհրդատվության համար շնորհակալություն եմ հայտնում Սեբաստիա ծննդատան տնօրինությանը։
Եթերում Հայ Մայրիկն է։ Օսկարին ընդառաջ առաջարկում են պարզել հոլիվուդյան այն երեխաների անուններն, ովքեր իրենց ծնողներից, եթե ոչ ավելի, ապա հաստատ ոչ պակաս հեղինակություն են վայելում ամբողջ աշխարհում։ Եռյակի ստորին հորիզոնականը զբաղեցնում է կատարյալ զույգի կարգավիճակ ստացած Անջելինա Ջոլի և Բրեդ Փիթ զույգի դուստրը, Շայլոն։ Ծնվազորից նա համաշխարհային լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում է։ Նրա առաջին լուսանկարի համար բրիտանական OK-ը $2 միլիոն վճարեց։ Շայլոն գլխավորում է նաև Հոլիվուդի ամենագեղեցիկ երեխաների շարքը։ Ամենահայտնի երեխաների եռյակի երկրորդ տեղում Դեյվիդ և Վիկտորիա Բեքհեմների դուստրն է, Հարփեր Սևեն Բեքհեմը։ Փոքրիկի հանդեպ գերլարված ուշադրության պատճառներից մեկն էլ այն է, որ Հարփերին նախորդել էին 3 տղաներ, ու փոքրիկ աղջիկը սպասված էր ինչպես Բեքհեմներ զույգի, այնպես էլ ամբողջ աշխարհի ԶԼՄ-ների համար։ Աշխարհի ամենահայտնի երեխաների եռյակի անվիճելի առաջատարը Թոմ Քրուզի և Քեթի Հոլմսի դուստրն է, Սուրի Քրուզը։ Հնգամյա աղջնակն ըստ Daily Beast-ի շատ ու շատ երկրների քաղաքական առաջատար այրերին ավելի հայտնի է։ Նա թելադրում է նորաձևություն, նրա անունով բարեգործական հիմնադրամ է գործում։ Անցած 2011 թվականին համաշխարհային լրատվամիջոցներն ամենից հաճախ հենց Սուրիի մասին են հրապարակումներ ունեցել։ Նա ամենահայտնի երեխան է աշխարհում։ Գեղեցիկ ու անհոգ նյութերն իրենց հերթին, սակայն Հայ Մայրիկը չի մոռանում, որ իր գլխավոր խնդիրը երիտասարդ մայրիկներին անհրաժեշտ տեղեկատվությամբ զինելն է։ Տեղեկատվության այդ հոսքում մեծ դեր ու նշանակություն եմ տալիս երեխաների շրջանում հաճախ հանդիպող հիվանդությունների մասին խոսելուն։ Այսօր մենք կրկին կլինենք Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում, ավելի ստույգ կենտրոնի վերակենդանացման բաժնում, ու կպարզենք որոշ նրբություններ մեր օրերում բավական տարածված օբստրուկտիվ բրոնխիտի մասին։ Երեխաների օբստրուկտիվ բրոնխիտը տարածված երևույթ է ամբողջ աշխարհում, վերջին շրջանում նաև մեզանում։ Վիճակագրությունը փաստում է, երեխաների հիվանդությունների շարքում առաջին տեղում են շնչառական համակարգի տարատեսակ հիվանդությունները։ Վիրուսային ինֆեկցիաները վերջին 3 ամսվա ընթացքում հատկապես ուղեկցում են սուր օբստրուկտիվ բրոնխիտով և ծանր թոքաբորբերով, որոնք իսկապես ընդհանում են ծանր, առաջանում է հիվանդի մոտ դժվարաշնչություն, հևոցներ, ներքաշումներ և բարձր ջերմություն։ 3-5 օր ջերմությունը պահպանվում է բարձր թվերի վրա, որի համար անհրաժեշտ է դեղորայքային բուժում, նույնիսկ անտիբիոտիկո թերապիա են կիրառում, որպեսզի բուժումը լիարժեք կատարվի։ Պարզաբանենք տերմինը՝ օբստրուկտիվ բրոնխիտ։ Բրոնխիտ է կոչվում բրոնխների լորձաթաղանթի բորբոքումը։ Շատ հաճախ բորբոքային այս պրոցեսը նպաստում է մեծականակ լորձի առաջացմանը, որը թանձրանալով խթանում է բրոնխների անցանելիությունը, ասել է թե օդի ազատ շարժումը։ Իսկ օբստրուկցիա տերմինով են կոչվում խողովականման ցանկացած օրգանի խցանումը։ Օբստրուկտիվ բրոնխիտի պարագայում հազը պաշտպանից մեխանիզմի դեր է կատարում։ Հազը թույլ է տալիս շնչուղիներից հեռացնել կուտակված լորձն ու թեթևացնել շնչառությունը։ Օբստրուկտիվ բրոնխիտը իրենից ներկայացնում է ծանր վիրուսային ինֆեկցիա, որի ժամանակ ախտարվում են բրոնխները և առաջանում է դժվարաշնչություն, հևոցներ, շնչական անբավարարություն և հազ։ Մորը տարբեր տարիքի մոտ ընդհանում է տարբեր ձևով։ Նորածինների մոտ, հատկապես 1-2 ամսականների մոտ, օբստրուկտիվ բրոնխիտի ժամանակ երեխան հազի միջոցով չի կարողանում հեռացնել խորխը, դրա համար առաջանում է դժվարաշնչություն։ Խորխաբերների ազդեցության տակ, ճիշտ է, ջրի կանում է, բայց հիմնականում էլի չի կարողանում հանել, դրա համար պետք է ստանա համապատասխան բուժում։ Իսկ 5-6 տարեկան երեխաների մոտ ավելի հեշտ է ընդունում այդ հիվանդությունը, որովհետև դրա ժամանակ իրենք կարողանում են հազի միջոցով հեռացնել խորխը, մանավանդ երբ որ ջրի կանում է խորխը։ Օբստրուկտիվ բրոնխիտի առաջացման պատճառները, դրանք հիմնականում 3-ն են՝ ալերգիա, վարակներ և մանրէներ։ Այս 3 պատճառներից ամենատարածվածը վարակներն են։ Օբստրուկտիվ բրոնխիտ հիվանդության առաջացման մասին են խոսում արտաքին հետևյալ գործոնները։ Երեխան թուլանում է ու դառնում կամակոր, անկում է ապրում ախորժակը, ի հայտ են գալիս հազ ու շնչահեղձություն, երեխան իրեն անհանգիստ է պահում ու ցանկանում է մշտապես մայրիկի գրկում մնալ։ Երբեմն այդ թոքաբորբերը և բրոնխիտի հետ միասին ախտարվում են նաև աղիները, այսինքն հիվանդի ստուլը դառնում է հաճախակի, ջրիկ և լորձոտ, ինտեստինալ սինդրոմ է գումարվում բրոնխիտների ժամանակ բրոնխիտին։ Սա վիրուսային ինֆեկցիաներին բնորոշ չէր, բայց վերջի շրջանում տեղի ունենում նման կլինիկական պատկեր։
Այս կամային աստիճանի օբստրուկցիայով է ուղեկցվում գրեթե ցանկացած բրոնխիտ, ուստի երեխաներին օբստրուկտիվ բրոնխիտից սկսում են բուժել միայն արտահայտված կլինիկական ախտանիշների դեպքում։ Ի տարբերություն սովորական բրոնխիտի, օբստրուկտիվի պարագայում գերակշռում են շնչառական անբավարարության ախտանիշները՝ ցիանոս, կապտախտ, սուլող շնչառություն, գիշերային խռմփոց, անգույն դեմք եւ այլն։ Եթե օբստրուկտիվ բրոնխիտը ժամանակին չբուժվում, շատ արագ նա անցնում է ցանոս թոքաբորբերի, որը բերում է երկկողմանի օջախային թոքաբորբերի առաջացման, որը պահանջում է ստացիոնար բուժում, հիվանդանոցային պայմաններում տվյալ հիվանդը պետք է բուժվի։ Շատ ծնողներ սխալմամբ կարծում են, թե երեխայի վատ ինքնազգացողությունը կարող է պայմանավորված լինել միայն մարմնի բարձր ջերմությամբ, սակայն հարկ է իմանալ, որ օբստրուկտիվ բրոնխիտի դեպքում երեխան կարող է և չունենալ բարձր ջերմություն, ուստի վերոհիշյալ ախտանիշների արտահայտման դեպքում հարկավոր է երեխային անհապաղ ներկայացնել բժշկին։ Դիմելով բնակչությանը, հա, հատկապես փոքր երեխա ունեցող մայրերին, որոնք երբեմն լսելով հարևանի երեխան բուժվել է ճիշտ դեղորյակով, իրանք նույնպես շարունակում են զբաղվել ինքնաբուժությամբ, որը սխալ է։ Սխալ է այն առումով, որ տվյալ հիվանդի վրա տվյալ անտիբիոտիկը կարող է չօգնել, բայց մյուսին կարող է օգնել։ Այդ պատճառով պետք է դիմել անպայման բժշկի, ինքնաբուժությամբ չզբաղվել, որը բերում է վիճակի ծանրացման և խորացման։ Սիրելի մայրիկներ, ես խոստանում եմ, որ Հայ Մայրիկի առաջիկա թողարկումներում կշարունակեմ փնտրել ու գտնել անհրաժեշտ տեղեկատվություն մանկական այլ հիվանդությունների մասին։ Իսկ հիմա բոլորդ քնելու։ Չէ, չէ, մի գնացեք, կատակում եմ։ Մանավանդ, որ ոչ ոք չի վերկենում ու գնում քնելու հենց այնպես, հատկապես փոքրիկները։ Գոյություն ունի պարտադիր ու ցանկալի գործողությունների շարք, որն իրականացնելով քնելուց առաջ մենք կապահովենք մեր երեխաների խաղաղ ու հանգիստ քունը։ Սովորենք։ Շատ ու շատ փոքրիկների նման մեր տեսանյութի հերոսները եւս պատրաստ են քնելուց առաջ, եթե անգամ շատ կուշտ են, 5 անգամ ընտրել, մի քանի անգամ գիշերանոթ խնդրել, յուրաքանչյուր ատամը 5 րոպե մանրակրկիտ լվանալ, տասնյակ անգամ ջուր խնդրել, հիշել, որ չեն համբուրել հայրիկին, հետո տատիկին, հետո պապիկին եւ այլն։ Կամ ի փոքրիկ, ով ուրախ վազում է ննջասենյակ քնելու։ Չեմ հավատում։ Այնուամենայնիվ, սիրելի մայրիկներ, զենքերը ցած չենք դնում, սովորում ենք մի քանի խորամանկ քայլեր։ Թիվ 1 խորուրդը երեխայի օրվա ռեժիմը գրագետ կազմակերպելն է։ Օրվա բոլոր պարտադիր գործողությունները պետք է կատարվեն միևնույն ժամերին, երեխայի քնի ժամերը պետք է անխախտ լինեն։ Որպեսզի փոքրիկը հաճույքով քնի, պետք է ճիշտ կազմակերպել այն ժամանակահատվածը, երբ նա արթուն է։ Օրվա ընթացքում ժամանակ տրամադրեք երեխայի սիրելի զբաղմունքներին։ Օրվա մեջ որոշակի ժամանակահատված նվիրեք նաև մարզանքներին, թող փոքրիկը որքան հնարավոր է շատ և տեղին վատնի իր օրվա ընթացքում կուտակած էներգիան։ Չմոռանաք նաև ամենօրյա զբոսանքների մասին։ Քնելուց առաջ երեխային կուշտ կերակրել պետք չէ։ Առաջարկեք փոքրիկին այնպիսի սննդատեսակներ, որոնց մեջ առկա է մելանին հորմոնը, օրինակ բրինձ, եգիպտացորեն, լոլիկ, չամիչ, բանան, վարսակ եւ այլն։ Քնելուց առաջ նաեւ չի խրախուսում շատ հեղուկ օգտագործելը։ Հորինեք ազդանշան։ Նախապես տեղեկացրեք երեխային, որ նա պետք է օրինակ 15 րոպեից պարկի քնելու։ Իսկ ավելի փոքրիկներին կարելի է դա հասկացնել որոշակի գործողություններ կազմակերպելով։ Օրինակ, քնելուց առաջ սկսեք հավաքել նրա խաղալիքները։ Արեք ամեն բան, որպեսզի քնելուց 2 ժամ առաջ երեխան անցնի հանգիստ խաղերի։ Թույլ մի տվեք նրան հեռուստացույց դիտել, համակարգչով խաղալ, քանի որ դրան գրգռում են երեխայինի արթերը եւ հոգնեցնում աչքերը, ինչի արդյունքում երեխան ավելի դժվար է քնում։ Շատ կարևոր է, որ ձեր երեխան քնի փոքրիկ արարողակարգ ունենա, այսինքն գործողություն, որը մշտապես կասոցացվի քնելու հետ։ Օրինակ, լավ տարբերակ է մերսումը, կարելի է քնելուց առաջ շատ զգուշորեն մերսել կամ շոյել փոքրիկին։ Հոգեբանները խորհուրդ են տալիս քնելուց կես ժամ առաջ երեխայի համար հեքիաթ ընթերցել, իհարկե նախապատվություն տալով բարի, ուրախ ստեղծագործություններին։ Ընթերցեք առավել հանգիստ, քնքուշ տոնով, առանց ձայնը փոխելու կամ բարձրացնելու։ Նոր էմոցիաները միայն գրգռում են երեխայինի արթային համակարգը։ Պետք չէ քնելուց առաջ երեխային պատմել, թե վաղը ինչ անակնկալներ են սպասվում նրան, կամ ինչ լավ տեղ են միասին գնալու, այդպես նա ամբողջ գիշեր անհամբեր կսպասի հաջորդ օրվան։ Ոսկե կանոն. Երեխան պետք է պարկի քնելու բարձր տրամադրությամբ, նրան ոչինչ չպետք է անհանգստացնի կամ նյարդայնացնի։
Իսկ հիմա հիշեցում բոլոր այն մայրիկներին, ովքեր ցանկանում են դառնալ Հայ Մայրիկի ընկերը Facebook սոցիալական ցանցում։ Հայ Մայրիկ հեռուստացրագիր, այս անունով փնտրեք մեզ Facebook-ում ու ընկերացեք մեզ։ Բացի հաղորդման առանձին տեսանյութերից, մեր էջում կգտնեք բազում ընկեր մայրիկների, ու մեծ շփումը ձեզ շատ բան կսովորեցնի։ Բաց մի թողեք նաև թեմատիկ լուսանկարներ ուղարկելու օրերը։ Նախորդ շաբաթ սպորտային մանկիկ խորագրով այնքան շատ լուսանկարներ էի ստացել, որ ստիպված դրանք երկու մասի բաժանեցի։ Առաջարկում եմ հիմա դիտել երկրորդ մասը։ Դռները բացեք, գարուն է գալիս։ Գարունն արդեն Հայաստան աշխարհի շեմին է։ Նոր կյանքի, ջերմ օրերի, գեղեցիկ տոների, Բաքու այգիներից փոքրիկների ուրախ ծիծաղի սպասումով բացենք մեր դռներն ու սրտերը գարնան առաջ, չմոռանալով քաղաքակիրթ հրաժեշտ տալ ձմռանը։ Ասում են, կյանքը քննություն է։ Եթե այո, ապա փաստ է, որ ամենից խիստ քննվում ու գնահատվում են մայրիկները։ Դա իմանալով մշտապես ձգտեք լինել ավելի խելացի, առավել տեղեկացված, գեղեցիկ ու չափավոր հոգատար մայրիկ։ Չէ՞ որ մայր լինելը ոչ թե հոգս է, այլ երջանկություն։ Ցտեսություն։